1.5 միլիոն Vivaro նարդու զարիվերու։ Խաղա նարդու քեշ խաղերը։ Vivaro։ Առաջինի տաղավարում մեզ է միացել EM իրավաբանական ընկերության ղեկավար Գրիգոր Մինասյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դե գրեթե հայտնի է ինչից ենք զրուցելու, չէ՞, Սահմանադրական դատարանի որոշումը ձեր իրավաբանների հանդրույթը ալեկոծել է եւ մենք լսում ենք բազում կարծիքներ այս որոշման վերաբերյալ։ Դուք ինչ կասեք, որպես իրավաբան, ինչ է թաքնված Սահմանադրական դատարանի որոշման տակ։ Կարծում եմ ոչինչ թաքնված չէ, ունենք բարձր դատարանի որոշում, որով ըստ էության, որի միայն եզրափակիչ մասին ենք տեղյակ, եւ ըստ էության 301 հոդվածը քրեական օրենսգրքի ճանաչվել է Սահմանադրության երկու հոդվածներին հակասող։ Սա է։ Ինչ սպասել դատախազությունից։ Գնահատել դժվար է այս պահին եւ անիմաստ գործ է, երկու կարծիք կա, մի մասը մարտի 1-ի զոհերի իրավունքները ներկայացնող իրավապաշտպանները գտնում են, որ պետք է վերավորակվի, իսկ պարոն Քոչարյանի պաշտպանները գտնում են, որ գործը արդեն պետք է կարճվի եւ վաղը սպասում են Տիկին Դանիբեկյանի կողմից համապատասխան որոշում։ Նույն որոշումը այդպիսի հակասական վերաբերմունքի հնարավոր է արժանանում։ Դատական բոլոր գործերում կա երկու կարծիք, մի կողմը պնդում է իրենց ճիշտը, իսկ մյուսը իրենցը, սպասենք տեսնենք։ Այսօր կանխատեսել է իրավական դաշտում շատ դժվար է, քանի որ օրենսդրությունը ոչ միանշանակ է եւ բոլոր կողմերում պրոֆեսիոնալներ են, իսկ ինչքան պրոֆեսիոնալ են, այնքան ինտելեկտուալ եւ այնքան շատ են կարծիքները։ Տեսնենք թե ինչ կլինի։ Այսինքն ինչքան պրոֆեսիոնալ է, այնքան ճիշտը կարելի է այդ կողմի վրա ցկել։ Այդքան կարելի է բրթել ճիշտը, այդքան կարելի է ապացուցել, տեսնել թե ինչ կստացվի, տեսնենք։ Ամեն դեպքում հակասական են կարծիքները, վաղը շատ չենք սպասելու, վաղը տեսնենք ինչ կլինի։ Շատ բարի։ Եթե այդ հոդվածի շահառուն չլիներ նախկին նախագահ Հայաստանի, այս որոշումը կընդունվեր, ինչ է կարծում։ Գիտեք, պարոն Քոչարյանի պաշտպանները ակնարկում են, որ միաձայն է ընդունվել, ճիշտն ասած չեմ պատկերացնում, որտեղից իրենց այդ գաղտնի ինֆորմացիան, քանի որ խորհրդակցական սենյակում այլ մարդ չի կարող լինել, ամեն դեպքում հատուկ կարծիքներ, որոնք որ դեմ են եղել, չկան։ Ըստ երևույթին բոլորը գոհ են այս որոշումից։ Ցավալի է իհարկե, որ ըստ էության հանցագործությունը դեռ բազմաթիվ փակ ինֆորմացիա կա, որը չենք տիրապետում, չգիտենք, եւ կան զոհեր, որոնք որ դժգոհություն ունեն, կա հանրության մի զանգված, որ ընդհանրապես չի հասկանում ինչի մասն է խոսքը, ինչ է կատարվում, բայց ըստ էության մեկնաբանություններ, գնահատականներ գոնե իշխանության կողմից դեռևս չկան։ Իսկ մենք գիտենք, որ նախկինում քննադատում էին, միշտ խնդիրները վեր էին հանում, այսօր կարծես թե բոլորը գոհ են, բացի այն իրավապաշտպաններից, որոնք տարիներ շարունակ այս գործի մեջ եփվել են եւ էմոցիաներ ունեն եւ տեսնում են, որ արդարությունը դեռևս չի վերականգնվում։ Դուրում ասում են 301 հոդվածը հակասահմանադրական է ճանաչել Էլի լսելով, ես դուք ճիշտ եք ասում, ոչ չենք տեսել դա։ Հակասահմանադրական է ճանաչել նաև այն անձնավորությունը, ով այդ հոդվածի հեղինակն է։ Չասեմ։ Մենք այսօր բոլորս իրավաբաններս նկատի ունեմ, տառապում ենք մեր սահմանադրության ձեռը, քանի որ հոդվածի մեջ որ խորանում ես, տեսնում ես թե ինչքան բացեր կան եւ ինչքան մի քայլանոց կոմբինացիա են պատկերացրել մեր սահմանադիրները, երբ որ գրել են, չեն պատկերացրել, որ այդպես մի օղակի մեջ չի լինելու եւ չեն թելադրելու, թե ոնց պետքա լինի։ Հուսամ սահմանադրությունը մեր նոր իշխանությունները, որը կձևավորվի հունիսի 20-ին, կփոխեն։ Լավ փաստաթուղթ չէ, որ այսքան խնդիրներ կա, այսքան կարծիքներ կա, նշանակում է հստակ չի։ Խնդիրը միայն սահմանադրության մեջ է, թե մենք ունենք նաև այլ խոցեր դատական արդարադատության ընդհանրապես համակարգում։ Փաստաթուղթը ինքնին խնդրահարույց է, դա
ինձ թվում է ինձ կարծիքը կկիսեն ինձ հետ բազմաթիվ գոլեգաներ, բայց նաև բոլորս գիտենք ունենք դատական համակարգում լուրջ խնդիրներ եւ այդ խնդիրները կամաց ի ուրախություն ինձ գնում են դեպի լուծման ճանապարհով։ Լուծման։ Դե ձեր գոլեգաների շատերը ասում են, եթե նոր իշխանությունները ընտրեին վեյթինգի կամ ավելի շուտ կոշտ վեյթինգի ճանապարհը, հիմա այսպիսի բարդություններ չէին առաջանա։ Ես ինքս դեմ եմ կոշտ վեյթինգին, չնայած առաջին հենց շահառուն եմ, որ շուտ համակարգը առողջանա եւ մենք փաստաբաններս ել ավելի պիտանի լինենք, ավելի շատ գումար վաստակենք, բայց կոշտ վեյթինգը ունի իր հետ բերող մեծ խնդիրներ, որտեղ կա համակարգ, լավ է վատ է աշխատող համակարգ է, դա կարող է քանդել ողջ համակարգը։ Այս վեյթինգը մի քիչ դանդաղ է, ավելի արագ կուզենք, բայց process-ը մեկը առողջանում է։ Այսօր դուք որ հետաքրված եք դատարանով, մարդիկ հանրությունը, որ վերջապես հասկացել է, որ դատական համակարգն է ամենակարևորը մեր երկրում, արդեն դա վեյթինգի մի մաս է։ Այլ բան է, որ շատերս ուզում ենք արագ լինի, շուտ լինի ու իրոք որ process-ները շատ դանդաղ են գնում։ Դե ասում եք ընտրություններ, բայց շատերն էլ կարծում են, որ դատական այս համակարգով ընտրություններում բավականին լուրջ ռիսկեր են առաջանում։ Չեմ կարծում այդքան ռիսկային է, այս երբ որ բողոքարկումներ լինեն կոնկրետ ընտրատեղամասերում, միգուցե, բայց ընդհանուր պատկերը, եթե ընտրություններում ունենք սենց ուշադրություն, այսքան հզոր ուժեր են պայքարում ու այդքան ընտրատեղամասերում վստահված անձինք են լինելու, լրագրողներ, իրենց լրատվամիջոցներով եւ այլն, կեղծելը շատ ընտրատեղամասում կեղծելը գրեթե բացառում եմ, այլ բան է հին ավանդական ռեսուրսների օգտագործում, ավտոբուսներով տանել, բերել, համոզել, բայց եթե ռեյտինգայինը դուրս գա, ահագին դա էլ կօգնի, որ այդ տեղի հեղինակությունների կարևորությունը շատ կնվազի։ Մեծ հաշվով Գրիգոր ասում են անցյալի եւ ներկայի պայքար է գնում։ Հիմա եթե քաղաքական պրիզմայով ենք նայում, այս երևույթին։ Որտեղ եք դուք։ Ես անձամբ թե փաստաբանական համայնքը։ Ես անձամբ դիտորդի դերում եմ ու ընդհանուր առմամբ ինձ process-ները դուր են գալի, որտեղ առողջանում է համակարգը։ Կա շատ ուժեղ ընդդիմություն, ռեսուրսներով, լրատվամիջոցներով, իրենց թաղային հեղինակություններով, արտերկրի ուժերի աջակցությամբ ու կա իշխանություն եւ վերջի իշխանությունը մի շատ ուժեղ է։ Գրեթե հավասար ուժեր իրար հետ կռվում են, պայքարում են եւ ամենակարևորը ընտրվել են նույն զենքերը։ Ընդդիմությունն էլ է կռվում գրեթե նույն զենքով, իշխանությունն է, չգիտեմ, երկուսն էլ ԱԿՍ-ով են իրար վրա կրակում, ոչ թե մեկը Իսկանդերով, մեկը ավտոմատով։ Նույն գործիքակազմն է։ Ինչը բերում է հետաքրքիր զարգացումներ։ Եվ դա լավ է։ Իհարկե լավ։ Որ այդ հավասարակշռությունը կա։ Կա հավասարակշռություն, որը երբևէ չի եղել։ Չի եղել, երբեք չի եղել։ Այսօր իշխանությունը ունի ռեսուրսներ, իրավապահ համակարգ, գործադիր իշխանություն, պարլամենտ, ընդդիմությունը ունի շատ փող, հեղինակություններ ու լրատվական դաշտի գրեթե 90%-ը ընդդիմության ձեռքն է, պայքարը գնում է դատական իշխանության համար, բոլորը քաշում են իրենց կողմ, ի ուրախություն ինձ ամբողջովին ոչ մեկին չի հաջողվում դատարանը իրանով անել։ Որտեղ եթե լինի իշխանության դատական համակարգը, կլինի ոնց որ միշտ էլի բոլորս դժգոհելու ենք, եթե լինի ընդդիմությանը, ուղղակի կատաստրոֆա կլինի։ Վերադառնալով վեյթինգի այդ գաղափարին, այն ժամանակ, երբ հիմնավորում են ինչու պետք չէ, կամ ինչու է պետք անել աստիճանական այդպիսի փուլերով, այդ փուլերի հեղինակները համոզում էին մեզ, որ կլինեն մարդիկ, ովքեր կսովորեն անկախ դատական համակարգում ապրելուն, անկախ դատական համակարգում աշխատելուն։ Բայց դուք ձեր աշխատանքային փորձով վստահ եք, կարող է այդպիսի բան լինել, երբ մեկը ունի քաղաքական եւ ոչ միայն քաղաքական կախվածություն ժամանակին ունեցել է եւ հիմա նրան ընտրվում է անկախանալու այդպիսի հնարավորություն եւ նա կընտրի հաջորդ ճանապարհը։ Գիտեք, իմ խորին համոզմամբ մեր դատական համակարգի այսօրվա գերխնդիրը դա փոխկապակցվածությունն է։
կոռուպցիան շատ նվազել է, ես ձեզ ասում եմ, մարդ որ անդադ այդ գործի մեջ է, կոռուպցիան նվազել է, բայց կա փոխկապակցվածություն։ Դատավորի մոտ ընկնում է գործ, կարևոր գործ է, հաստատ այդ գործի հետևից գալիս է այս կամ այն ուժը։ Կամ իշխանությունն է փորձում ներքաշել դատավորին։ Այստեղ է, որ մենք բոլորս ու հատկապես իրավապահ մարմինները ներքաշել ինչ սուբյեկտիվ ստիպել, որպեսզի իրենց քիմքին հարիր որոշում կայացվի վերջը։ Ու մենք բոլորս հիմա մեր խոշորացույցները ձեռքներում, բայց մենք մի կողմ դա 80%-ը պետք է անի իրավապահ մարմինը, ազգային անվտանգության, որտեղ դա ազգային անվտանգության խնդիրը առաջին հերթին, ոստիկանությունը բոլորը պետք է նստեն ու բռնացնեն այս կամ այն մարդուն, որ փորձում է ներազդել դատավորի վրա եւ նաեւ դատավորին, որպեսզի հանկարծ չներքաշվի, որտեղ փոխկապակցվածությունը շատ մեծ է, գրեթե 60-70% դատավորնի այս կամ այլ ձևով կապված են կամ իրար հետ, կամ ով որ առաջ միջնորդել է, որպեսզի դառնան դատավոր։ Դե փորձառու դատավորի համար դժվար չի լինի օրինականացնել իր ցանկությունը։ Դատական այն վճիռը, որին նրանց ստիպում են։ Գնալով դժվարանում է, ի ուրախություն մեր, ես մեր գրասենյակով կարամ ասեմ, այսօր մեր գործեր հաղթելու տոկոսը գրեթե 85%-ի ենք հասել, որովհետև դատավորը մտածում է, ես իմ լավ հարաբերության Այսինքն այդպիսի ցուցանիշ չեք ունեցել։ Չէ, գնալով աճում է։ Ինչքան էլ իմ գոլեգաները դժգոհ են, անիծեն այս իշխանություններին, ասեն վայ ահա որա եւ այլն, լտող իրանք իրանց վստահորդների ժամանակ տեսնենք մեկը կարող է ռիսկաներ տենց կարծիք հայտնել կամ սենց մենք ունեինք առավելություն։ Այսօր ամենա էպիդեմիայի մարդ բոլորը, էպիդեմիայի ժամանակ բոլորը հասկացան թե ինչ կարևոր է մարդաբժիշկը եւ ինչ կարևոր է առողջապահությունը, այս իրավական վեճերի ժամանակ վերջապես կարևորվել է փաստաբանը, ես, իմ գոլեգաները, թեկուզ իրար հետ բոլորս կռվում ենք մեր վստահորդի համար, բայց մեկը ուրախանում ենք թաքուն, որովհետեւ այսօր մենք ենք կարևոր։ Դե քաղաքական տրամադրությունները նաև փաստաբանների հանրույթ են մուտք գործել են, ես դատում եմ էլի իմ տեսածով։ Բայց այդ նորը այն ժամանակով էր բան տեղ դնում փաստաբանին։ Փաստաբանը միջնորդ էր, որը որ վատ կոստյումներով վազվզում էին ու այստեղ-այնտեղ լավություններ էին անում, ընկած էին մարդկանց հետևից։ Այսօր փաստաբանը եւ քաղաքական ասպարեզում եւ ընդհանրապես բիզնեսում թելադրող է։ Բոլորը իրար հետ կռվում են ոչ թե թիկնապահներով, հաստավիզներով, այլ փաստաբաններով են կռվում։ Ռոբերտ Քոչարյանը այսօր իր ամենակարևոր զենքը փաստաբանն է, նույնն էլ պարոն Փաշինյանը, բոլորը իրավաբաններով են կռվում, նրանց ավելի լավ բան երկրում չեն։ Դուք փաստաբանների միության անդամ եք։ Հա։ Դե կան փաստաբաններ, ովքեր նշաններ են ցույց տալիս քաղաքական որոշակի ճամբարների հարելու, դա ճիշտ է։ Դա նորմալ է։ Արտասահմանում էլ է տենց, Միացյալ Նահանգներում էլ է տենց, որտեղ եթե դու վստահորդիդ հետ երկար ճանապարհ ես անցնում, կարող է քեզ համոզի վերջո ագիտացիայի զոհ է դառնում բոլորը։ Մեր ընկերությունը եւ ես անձամբ միշտ փորձել եմ քաղաքական process-ներից հեռու մնալ, որտեղ դա կարճաժամկետ լավ բան է, բայց երբ որ մի փաստաբանը չգիտեմ, ինչ որ մեկը X Պողոսյան ասոցացում է այս կամ այն մարդու հետ, հետո այդ մարդու հակառակ կողմը արդեն վախեցած է լինում, չեն ուզում շփվեն եւ իրենց գործը վստահեն, չէ՞ որ փաստաբանը տիրապետում է գաղտնի ինֆորմացիաներին։ Ճիշտ է։ Դուք ասացիք քաղաքական որևէ հետաքրքրություն չունեք այս ներքաղաքական ամբողջ process-ում։ Չէ, հիմա մեր փաստաբանների ամենալավ ժամանակն է աշխատելու, հետաքրքիր է, մենք կարևորված ենք, ինչի մտնել տեղ, ամեն դեպս դեռ չեմ մտածել։ Ես հիշեցի ձեր ավականիում լինելը ժամանակին, չէ՞, հանրապետական կուսակցության մանդատով։ Կուսակցական եք այդ ժամանակ։ Հիմա էլ եք կուսակցական։ Չէ, հիմա կասի դուս եմ եկել։ Երբ եք դուրս եկել։ Երևի 1 տարի առաջ։ 1 տարի առաջ։ Կամ ավելի շուտ։ Դժվար որոշում էր ձեզ համար կայացնել այդպես։ Չէ, առանձնապես չէ, որովհետև որոշեցի միայն ստեղ կենտրոնանալ եւ այլևս կուսակցական գործունեությամբ չզբաղվել։ Դից առանձնապես չէի զբաղվում, որպես ավականի ուղղակի այդ ժամանակ մտել էի մեծ ծրագրեր կար։ Ցավոք շատ քիչ մասը ստացվեց իրականացնել։ Ծրագրեր քաղաքական բնույթի։ Բուն քաղաքի հետ կապված, Երևան քաղաքի հետ կապված շատ պրոյեկտներ արել ենք ու
մեծ ուրախությամբ եմ հիշում քաղաքում քայլելուց կամ մեքենա վարելուց լիքը հիշողություններ կան, բայց այս պահին արդեն հետաքրքիր չի։ Հիմա մեր փաստաբանների իսկական լավ ժամանակներն է եկել։ Դե տպավորություն չստեղծվի, որ այն ուժը, որի մաս էի կազմում, պարտվեց, հետո դուրս եկաք նրանից։ Կարա ստեղծվի, կարա, հասկանում եմ ինչ եք ասում, բայց ամեն դեպքում հիմա փաստաբանությունը շատ ավել է։ Կարող ասել ավել լավ բան ընտրեց, բայց հա բոլորս էլ ավել լավ բան են կտրում։ Դուք այսօր այստեղ եք, եթե ձեզ CNN-ից կանչեն, հաստատ կգնաք, այդ վաղ տպավորություն չի ստեղծի, որ դավաճանեց առաջինը եմը գնաց CNN։ Չէ, չէ։ Մեր տանն էլ փաստաբան կա, երբ ժամանակին խոսում ենք, ասում ենք դատավոր դառնալու ցանկություն չկա, ասում էր չէ փաստաբան։ Այսօր դատավորներն են գալի դառնում փաստաբան, պատկերացեք ինչ լավ մասնագիտություն է դառել։ Այդ ինչի հետևանք է, Գումարը շատ է, հաճույքը շատ է, drive կա, հաղթանակը քո ինտելեկտի, քո ունակությունների եւ աշխատասիրության շնորհիվ ադրվող։ Դե ասում են մի ժամանակ էլ դատից դատավորին մի կլորիկ գումար կար, այսպես թե այնպես։ Այսօր քո աշխատանքով, քո ինտելեկտով եւ աշխատասիրությամբ շատ ավելի մեծ արդյունքի ես կարող հասնես, արդար խաղա։ Որպես եզրափակիչ 18 թվականի փոփոխությունը ինչ գնահատական կարելի է տալ։ Դա մեզ առաջ է տանում, թե պատրաստ չէինք այդպիսի փոփոխության, ինչ ես կարծում։ Ցավոտ փոփոխություններ բոլորիս համար, բայց ամենամեծ բազմաթիվ բացթողումներ կա, ցավ կա, պատերազմ, վիշտ, կորուստներ, այդ չեմ էլ ուզում քննարկենք, բայց միակ ամենակարևոր բանը, որ տեղի ունեցավ, որ բոլորս հասկացանք, որ իշխանությունը փոփոխելի է։ Դրանից ավել լավ բան արդեն չեմ պատկերացնում ինչ կարա լինի։ Այսօրվա իշխանավորը նստած իր աթոռին, դատավորը նստած իր աթոռին, հասկանում է, որ վաղը կարող է զարթնի եւ փոխվի իշխանությունը եւ ժամանակ գալու է եւ դու պատասխան ես տալու քո արածների համար։ Իսկ դա ֆանտաստիկ արդյունք է մեր նման երկրի համար, որտեղ ընդհանուր համակարգը դեռ 30 տարի ինստիտուտն է կատարում, այլ ոչ թե։ Հիմա էլ հանրության մեջ կամ ավելի շուտ քաղաքական շրջանակներում շատ է քննարկվում ինչ ընտրություններ հարկավոր է իշխանությունը փոխել այս ճանապարհով, հետո նոր գնալ ընտրությունների։ Գիտես ինչն է ակնարկում կա Վազգեն Մանուկյանական սցենարը, որ տվեք իշխանությունը եւ ոչ միայն, ելի քաղաքական ուժեր, ովքեր գտնում են, որ ընտրություններն այնքան լավ լուծում չեն, բայց մյուս կողմից, եթե ժողովրդավարական երկրի մենք համարում ենք ուզում ունենալ, ընտրական ինստիտուտից բացի ինչով է հնարավոր, ինչն է հնարավոր կիրառել այստեղ։ Ես չեմ պատկերացնում այլ հնարավոր լուծում, կա լավա վատա, այսօր ամենալավ մոդելը դա ժողովրդավարական մոդելն է։ Ժամանակին եղել է ֆաշիզմ վերացավ, կոմունիզմը գրեթե վերացավ, այսօր էս ունենք, էս մոդելն է աշխատում, տենց, այսինքն ինչ մի խումբ որոշի, որ իրանք վերցնեն իշխանությունը, հետո մնացածը կորոշվի, հետո գնանք, այո, ձեր ուզած ընտրությունները կանենք, այսինքն կա վերին խավ, կաստա, որը որոշումներ է կայացնում, իսկ ով է որոշում, ես դեմ եմ, որ Վազգեն Մանուկյանը որոշի եւ ինչ անեմ։ Գնանք մեր ընկերներով վերցնենք իշխանությունը, թող ժողովուրդը որոշի։ Լավա վատա թող որոշեն։ Մենք էլ կիմանանք, որ իրանք են որոշեն, ում էլ որ ընտրեն, հետո թող պատասխանատու լինեն նաև իրանց ընտրության համար։ Իդեպ համամասնական, եթե ռեյտինգային վերանա, իսկական քաղաքական կռիվ կսկսի, պայքար կսկսի, մարդկանց կսկսեն համոզել, որոշները կխաբեն, կստացվի, թող խաբվածները հետո տխրեն։ Բայց ուրիշ մոդել չկա, այսօր աշխարհը ավելի լավ մոդել չի հնարել։ Թեկուզ ցածր զարգացածություն ունեցող հասարակություններում։ Ձեզ համար ներկա նախկին այդ հասկացությունները դիսկոմֆորտ առաջացնում են ընդհանրապես։ Չէ, այսօր ներկաների մեջ այնքան նախկին կա կամ նախկինների մեջ այնքան ներկա, սա խառնվել է։ Կեղծ տերմիններ են, արդեն ժամանակը դրա անցավ։ Մի տարի դեռևս ակտուալ էր։ Այսօր պաշտոնյաներ կան 30 տարի նույն դեմքով, նույն տեղերում նստած են, ինչ նախկին, ինչ ներկա։ Էս էլ հեսա կջարդվի, ինձ թվում է հունիսի 20-ից սկսած այս բոլոր
բարով խերով ամփորձանք հասնենք այդ օրվանը։ Ունեցիք սանին ոչինչ չի սպառնում ըստ։ Հուսամ չէ, որտեվ եթե ֆորս մաժոր չլինի, ախր ոչ մեկին ձեռ չի տալի։ Այսօր դիմությունը ինքն է ուզում, որովհետև նոր խաղաքարտեր կբաժանվեն եւ կսկսի նորմալ քաղաքական խաղ։ Իշխանությունը շատ է անհրաժեշտ, այսօր մեզ լուրջ չեն ընդունում։ Պատերազմից հետո չգիտեմ, բացի Հունաստանի ԱԳՆ նախագահ մեկը այցելել է մեր երկիր կամ Փաշինյանին հրավիրել են, բոլորը սպասում են, ասում են եղբայր դու խնդիր ունես։ Ոչ մեկ չի ուզում քսվի մեզ հետ, միջև որ լեգիտիմությունը չվերահաստատվի պարոն Փաշինյանի կամ չգան նոր ուժեր։ Բայց իհարկե ամենալավը կլինի, որ հիմա էլ ՔՊ-ն էլի մենակ չլինի ու կոալիցիաներով լինեն, որտեղ ՔՊ-ի կադրային ռեսուրսը շատ սուղ է, օգտվեն այլ ուժերից։ Բոլորը իրանց ամբիցիաները մի կողմ դնեն ու լավագույն այդ ուղեղները միավորվեն, որ մեր պետությունը զարգացնենք։ Հայաստանում ամենաբարձր ամբիցիան մի կողմ դնել է։ Մի կողմ դնեն, որտեղ ամբիցիայով լինեն կործանված երկրում առանց ոչ մի բանում է պետք։ Ճիշտ է։ Շնորհակալություն այս դիտարկումների համար։ Մենք առաջինի տաղավարում առաջին անգամ իդեպ այսօր լսում էինք AM իրավաբանական ընկերության ղեկավար Գրիգոր Մինասյանին։ Մենք դες հրաժեշտ ենք տալիս։